Ղեկավարվելով զինապարտության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 11-րդ և այլ ընտրանքային ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 6-րդ հոդվածներով, Սերժ Սարգսյանը որոշում է կայացրել 2013 թվականի ձմեռային զորակոչ անցկացնելու և զորացրում կատարելու մասին։ Ընթացիկ ամսվա դեկտեմբերի 2-ից հայոց բանակ են զորակոչվում այն անձինք, որոնց 18 տարին լրանում է մինչև 2013 թվականի դեկտեմբերի 31-ը ներառյալ, ինչպես նաև այն քաղաքացիները, որոնց պարտադիր զինվորական ծառայության զորակոչից նախկինում տրված տարկետում դադարում է մինչև 2013 թվականի դեկտեմբերի 31-ը։ Ավանդույթի համաձայն զորակոչն ուղեկցվում է զորացրմամբ, ուստի եթե որոշ ընտանիքներում անհամբերությամբ սպասում են իրենց զինվոր որդուն միասին տոնելու նոր տարին, ապա մեկ տասնյակից ավելի ընտանիքներ այսօր իրենց որդիներին ճանապարհեցին հայոց բանակ։ Լինելով ձմեռային առաջին զորակոչը, այն մեկնարկեց Գարեգին Նժդեհի հուշահամալիրից։ Պարոն Բոգնդապետ, կապանի տարածքից թվով 18 զինակոչի պետ շահված են պատրաստ ներկայանալ զինվորական ծառայության։ Ձեկուցող զորակոչի բաժանմունքի պետ նաև դատարան։ Ուշին ձեզ։ Ուշին։ Ծաղկեդրման արարողությունից հետո նորակոչիկները զինկոմ Լեոնիդ Գրիգորյանի ուղեկցությամբ եկան եկեղեցի և յուրաքանչյուրն իր մտքերի իրականացման համար մոմ վառեց։ Մենք ֆիզիկապես պատրաստ ենք մեկնելու բանակ, նաև հոգեպես մենք պետք է լինենք պատրաստ, իսկ ասեի հոգեպես ավելի կարևոր է պատրաստը, քան մնացած բոլոր հատկանիշները։ Ես ձեզ ասել եմ, որ մեր տարածաշրջանը, մեր հայոց հողմուջուրը պաշտպանվել է արյան գնով, կյանքի գնով, և մենք գնում ենք այդ հողը պաշտպանել։ Եկել է այն ժամանակը, որ ասել է ձեզ այդ էտապը, որ դուք պետք է գնաք, ուրեմն ձեր ժամանակներում պաշտպանեք հայրենիքը։ Դրա համար հենց այստեղ Աստծո օգնությամբ, Աստծո խնդրանքով մենք ձեզ ճանապարհում ենք բանակ և մաղթում ձեզ բարի վերադարձ։ Շատ լավ ծամացություն եմ, շատ լավ որ եկանք եկեղեցի, Իգնացի Նժդեհի հուշահամալիր, հարգեցինք նրա հիշատակը, ընդհանրապես լավ տրամադրությունս։ Հուսով եմ բոլոր տղաներին ցանկանում եմ բարի ծառայություն, ընտանիքներին համբերություն, որպեսզի իրենց տղաները առողջ գան իրենց հետ կան։ Հնգենես բարի ծառայություն, նույնպես ինձ բարի ծառայեն, գանք սաղով։ Զինկոմիսարիատի Բաքում տղաներին սպասում էին ծնողները, բարեկամներն ու ընկերները։ Այստեղ եւս կապանի զինկոմը բարեմաղթանքներ հղեց տղաներին։ Իդեպ ձմեռային զորակոչը նախատեսված էր անցկացնել ոչ թե դեկտեմբեր-հունվար, այլ հունվար-փետրվար ամիսներին։ Շուրջ 3 օր է հանրապետությունը մեկնարկում է աշնանային զորակոչը, ձմեռային, այսինքն զորակոչը, եւ ամեն մի աշխատանք ընթանում է բնականոն ձևով, այնպես ինչպես մեր կապան քաղաքում։ Եվ տեսնում եք, որ մարզային, տեղական իշխանությունների ներկայացուցիչներ, վետերաններ, հասարակական կազմակերպության ուրեմն ներկայացուցիչներ, երաժիշտներ, այս բոլորը եկել են ձեր որդիներին, ձեր զավակներին, մեր զինվորներին մեծարելու և մեծարման բանակ ճանապարհելու։ Տղաներին խաղաղ ծառայություն մաղթելու էին եկել մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ, մեծ հայրենականի վետերաններ։ Երբ որ տղամարդը Հայաստանի Հանրապետության քաղաքացուն արդեն իսկ վստահում են հայրենիքի պաշտպանությունը, դա խոսում է նրա հասունության, նրա տղամարդ լինելու և վերջապես նրա կայանալու ամենակարևոր ուղին։ Ցանկացած տղամարդու համար սրբություն է, ցանկացած քաղաքացու համար սուրբ պարտքն է իր ներդրումը ունենալ իր հայրենիքի պաշտպանությանը, իր ծնողների, իր հողի, իր հարազատ քաղաքի, իր հայրենիքի պետության պաշտպանությանը։ Ցանկանում եմ ողջ մարզպետարանի անունից, աշխատակազմի անունից, մարզպետարանի անունից ձեզ ցանկանալ բարի ծառայություն, բարի երթ, մենք բոլորը սպասում ենք ձեզ։ Սիրելի ծնողներ, այսօր ձեզ համար հպարտանալու մեծ առիթ է, քանի որ դուք ձեր տղաներին ճանապարհում եք հայոց բանակ, հայոց հաղթանակած բանակ, իրենց պարտքը հայրենիքի հանդեպ տալու։
Սիրելի նորակոչիկներ, ձեր անվտանգ ծառայությունից է կախված ձեր մայրերի, ձեր քույրերի անվտանգությունը։ Ցանկանում եմ ձեզ անվտանգ, անփորձանք, բարի ծառայություն։ Թանկագին զիրակոչիկներ, քիչ դժվար է լինելու, ցուրտը այդ ցրտշեմի վրդ ձեր ծնողների համար և ձեզ համար, որ այդ ցուր ժամանակը նախորդ նոր տարվա կապակցությամբ դուք մեկնում եք հայրենիքի պաշտպանության համար։ Առողջություն եմ ցանկանում, երջանկություն, ուրախ լինեք, ճակատը բաց արեք, մշտական ուրախ սրտով գնացեք հայրենիքի պաշտպանության համար։ Մենք մեր հայրենիքը, մեր ժողովուրդը բոլորը հպարտանում են մեր այս սիրուն ծաղկված նոր երիտասարդ զինակոչիկներով։ Ոչ բոլոր հարազատներն են լաց լինում իրենց տղայի բանակ մեկնելու կապակցությամբ, նրանցից ոմանք հպարտանում են, ասելով, որ տղան պետք է ծառայի իր հայրենիքին։ Ես ցանկանում եմ միշտ լինեն ուրախ, աշուզ, այն արահետները, այն ճանապարհները, որ գնալու են, թոակոսներ չունենան, լինեն միշտ աշխույժ, իսկական զինվոր, թանկ անուն ունեցող տղաներ։ Ես հպարտ եմ, այսօր ես ճանապարհում եմ մի թորնիկի, որ հրահոր եղբայրը դեկտեմբերի 24-ին Թուրքիա Վեշմեշոկից իրեն պատրոնները վերցրել է, բերել տվել մեր տղաներին, մեր տղաները կրակել են իրենց վրա, հաղթանակը տարեն։ Գալիք նոր տարին այս տղաներն առաջին անգամ իրենց տանը չեն դիմավորելու, բայց նրանք անպայման նշելու են տարեմուտը։ Այս և սրան հաջորդող մյուս տոները երկու տարի տղաները նշելու են իրենց հրամանատարների ու զինվոր ընկերների հետ։ Ուստի ևս մեկ անգամ երկրին խաղաղություն, տղաներին էլ բարի ծառայություն մաղթենք։ Զմրան առաջին օրը համընկել է ձիահի դեմ պայքարի միջազգային օրվա հետ։ Դեկտեմբերի 1-ը որպես հիվանդության դեմ պայքարի օր առաջին անգամ նշվեց 1988 թվականին։ Ձիահի դեմ պայքարի խորհրդանիշ դարձավ Կարմիր ժապավենը, որի գաղափարը պատկանում է նկարիչ Ֆրանկ Մուրին։ Միավ ձիահի դեմ պայքարելու լավագույն միջոցը տեղեկացված լինելն է։ Այդ նպատակով հոկտեմբերի 4-ին Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Սյունիքի մարզային երիտասարդական կենտրոնում անցկացվեց ֆորում թատրոն։ Երիտասարդական հիմնադրամից բացի ձիահի վերաբերյալ ֆորումի կազմակերպմանը մասնակցել էին նաև Կապանի քաղաքապետին կից երիտասարդական խորհուրդը և World Vision Հայաստան տարածքային զարգացման ծրագրի Կապանի գրասենյակը։ Միտքը ծագեց Կապանի քաղաքապետին կից երիտասարդական խորհուրդի հերթական նիստի ժամանակ, ուրեմն կառույցի մեջ ներգրաված են ինչպես World Vision-ից, այնպես էլ ՀՀ-ից, և տենց պայմանավորվածություն ստեղծվեց, ու հիմնական նպատակն է միջոցառման իրազեկության բարձրացումը ուսանողների մեջ և թիմային աշխատանքի ամրապնդումը։ Կրթվելը ոչ մի անգամ ավելորդ չի լինում, հատկապես միավ ձյա թեմայով, որովհետև Երևանում հարցումներ են տարվել, փողոցային հարցումներ, որոնց արդյունքում պարզվել է, որ մեր բնակիչների մեծ մասը դեռ խուսափում է միավ դրական մարդկանցից, և դա դրա պատճառը այն է, որ կա գիտելիքների պակաս համապատասխան։ Միջոցառման մասնակցում էին Կապանի բարձրագույն և միջին մասնագիտական ուսումնական հաստատությունների ուսանողները։ Մասնակիցներին հիվանդության վերաբերյալ կարևոր տվյալներ հաղորդելուց հետո հանձնարարվեց թիմային առաջադրանք։ Յուրաքանչյուր թիմի տրվեց մեկ իրավիճակ, որի շուրջ պետք է բեմականացում պատրաստեին և մեկնաբանեին իրավիճակի ելքը։ Ֆորում թատրոնի միջոցով մենք ոչ ֆորմալ կրթության ձևով մոտեցում ցուցաբերեցինք միավ ձիահեն և տեղեկացրեցինք երիտասարդներին, թե ինչպես պետք է պաշտպանվել միավ ձիահեվից։ Ընդհանուր արդյունքները գնահատում եմ շատ գերազանց։ Երեխաների մոտ դրված են ճիշտ լուծումներ և նրանք շատ լավ լուծումներ տվեցին, որ համապատասխանում է ռեալ կյանքում, ինչպես պետք է վարվել տվյալ սիտուացիաներին ռեալ կյանքում միավ ձիամիկ կարելի պաշտպանվելու համար։ Ձեռքբերովի իմունային անբավարարվածության համախտանիշի մասին առաջին արձանագրությունը կատարվեց 1981 թվականի հունիսի 5-ին վերահսկողության ամերիկյան կենտրոնի կողմից։ Հայաստանում վիրուսով վարակվածության առաջին դեպքը գրանցվեց 1988 թվականին։ Բժշկությունը դեռևս չի գտել միավ ձիահի բուժման եղանակը, սակայն հայտնի են բազմաթիվ կանխարգելիչ միջոցառումներ, որոնց հետևելով կարելի է ապահովագրել սեփական առողջությունը։
Նոյեմբերի 27-ից 29-ը Ռուսաստանի Դաշնության Ստավրոպոլ քաղաքում տեղի ունեցավ Մուայ Թայի առաջնություն, որին ի թիվս այլ երկրների մասնակցեց նաև Հայաստանը։ Հավաքականի կազմում էին նաև Կապանի Գարեգին Նժդեհի անվան մասնաճյուղի 4 սաներ, ովքեր վերադարձան 3 ոսկի և 1 արծաթե մեդալներով։ Կրվել եմ հայ տղայի հետ, այդ տղան Երևանից է, իմ քաշային կարգում մարդ չկար, կրվել եմ ինձանից ծանրերի հետ, մի քիչ ուժեղ էր, դրա համար էլ պարտվել եմ, գրավել եմ երկրորդեղ, որի համար շնորհակալ եմ իմ արջից Յանեկ Առաքելյանից։ Առաջի տեղ բռնելու համար պետք է լինես ուժեղ և պետք է պատրաստվես։ Ես կրվել եմ Ռուսաստանի մի երեխայի հետ և կպել եմ 39-ից մինչև 42 քաշ, առաջի տեղ եմ բռնել։ Իմ արձակիցը Ռուսաստանից էր, ինձանից քաշո բարձր, ես շատ լավ պարապել էի։ Իդեպ մեկ ամիս առաջ է Մուայ Թայի Հայաստանյան Ֆեդերացիան հավաքական ստեղծել և որպես այդպիսին առաջին անգամ է մասնակից դարձել նման առաջնության։ Մինչ այս մեր մարզաձևը, քանի որ այդքան էլ մակարդակը բարձր չէր, մեր աշխարհի մակարդակին չէր հասնում, արդեն աշխարհի և Եվրոպայի ֆեդերացիաները ուշադրություն են դարձել Հայաստանին, Կապանին, մեր ակումին և մայիսին Մալազիայում կայանալիք աշխարհ առաջնության արդեն հրավիրվել ենք մենք, Կապանից մեկ հոգի պատրաստվում է արդեն, որ պետք է մասնակցենք։ Մարզաձևը Ռուսաստանում մեծ համբավ ունի և ավելի զարգացած է, քան առաջնությանը մասնակից մյուս երկրներում։ Այդուհանդերձ կապանցի մարզիկները կարողացան հաղթանակ նվաճել։ Նվաճեցինք գավաթ, գավաթը նվիրվում է լավագույն տեխնիկա ունեցող մարզիկներին, լավագույն ակումբին անվիրում ես գավաթը, լավագույն ակումբը ճանաչվեց Կապանի ակումբը, ամբողջ Ստավրոպոլսկի կրայի, Ռաստովի, Սարատովի մեջ։ Առաջի լուրջ մրցաշարն երեխեքի համար, դե հոգեբանորեն իրանք պատրաստ չեն, մենակ Հայաստանում են մրցումներ անցկացել, դե կոպիտ ասած առաջի անգամ են ռուս տեսնում, ուկրաինացի տեսնում, այդ հոգեբանական այդ վիճակը իրանք հաղթահարեցին և շատ լավ մենամարտ անցկացրեցին, քանի որ մեր երեխաները, նշեմ ամենակարևորը, որ ամեն մեկը մասնակցել է իրանից 5 կիլո ծանրների քաշային կատեգորիայում, քանի որ իրանց քաշերում մարդ չկար, բայց շատ լավ է, առաջի մրցաշարն է, շատ լավ է, 3 ոսկե, 1 արծաթե, ես գոհ եմ։ Ամենալավը աշխարհում Ռուսաստանում զարգացած Մուայ Թայը, ամենալավը բոլոր քաշային կատեգորիաներում 9 քաշային կատեգորիա գոյություն ունի, 9-ից 7-ը ռուսներն են չեմպիոն, Ռուսաստանի Դաշնությունն է միշտ աշխարհից, Եվրոպայից ոսկի բերում իրանց պետություն, այն երկուսը Ուկրաինա, Վրաստան կամ Հայաստան, սենց տարբեր, աշխարհի և Եվրոպայի չեմպիոն են դառնում այն դեպքում, որ մենք չկանք այդ առաջնություններում, հովանավորության պատճառով չենք մասնակցում, չի բացառվում, որ մենք կարող ենք այդ ոսկի մեդալով նվաճել։ Մասնաճյուղի ամենամեծ խնդիրը ֆինանսական միջոցների բացակայությունն է։ Մինչ այս մարզիկները առաջնություններին մասնակցել են իր շնորհիվ իրենց ծնողների և մարզչի Յանեկ Առաքելյանի։ Համարյա բոլոր մրցումները մենք մեր ֆոնդով, մեր ծնողները, որի համար շնորհակալություն ենք հայտնում ծնողներին, որ միշտ հովանավորում են իրենց երեխաներին, ես որպես մարզիչ բոլորս մի ընդհանուր բյուջե ստեղծում ենք ու գնում ենք մրցումների։ Շատ ցավալի է, որ այսպիսի երեխաներ ունենք, բայց հովանավոր չունենք։ Պարապելու համար մարզադահլիճ իհարկե ունեն, բայց քանի որ պարապմունքները երեկոյան ժամերին են, այնտեղ արդեն ցուրտ է լինում։ Մարզադահլիճը, քանի որ միակ խնդիրը նա է, որ ցուրտ է, ցանկալի կլինի, որ ձեռությունը մի քիչ երկար պահեն, մի քիչ երեխաները ցրտի համար ամբողջ ծմրվա ընթացքում շատ երեխաներ, մոտավոր 20-20 երեխա չի հաճախում պարապմունքներին, նոր գարունը նոր սկսում են կամաց-կամաց հավաքվել, դե ամենակարևորը այդ է, որ պարապմունքի ընթացքում պետք է տակլնի, որ մկաները տրավմա չստանան և երեխան չմրսի, չհիվանդանա։ Առաջիկայում մայիսին կայանալիք աշխարհի առաջնությունն է, որը տեղի կունենա Մալազիայում, Կապանը նույնպես մասնակից կունենա և հուսանք, որ նա ևս տուն կդառնա հաղթանակով։